Պարոն Զայնալյան, Երկդաշին կդիմել սահմանադրական դատարան, կուզենամ բուն պահանջը, որը դիմել սահմանադրական դատարան, ինչ է եղել և ինչ ապացուցողական բազայք ներկայացրել սահմանադրական դատարանին։ Սահմանադրական դատարան դիմել էր ազգային ժողովի պատգամավորների 1/5-րդը, իրացնելով սահմանադրական այդ լիազորությունը, իրավունքը, վիճարկելու իրավական ակտի, դրույթի համապատասխանությունը սահմանադրությանը։ Հիմքը որն էր, Վանաձորի ավական ընտրություններից հետո հանրապետական կուսակցությունը չուներ մեծամասնություն և կուսակցությունների միջև կնքվել էր համաձայնագիր առաջադրել քաղաքապետի թեկնածու և քվեարկել նրա օգտին։ Սակայն պարզվեց հաշվելուց հետո քվեաթերթիկները, որ 4 ավականու անդամ չեն պահել իրենց համաձայնագրի պահանջը և ստեղության քվեարկել են հանրապետականի թեկնածուի օգտին։ Բացահայտելու համար, թե ովքեր են դրանք, հայտարարվել է բոյկոտ այդ երևույթի դեմ, ինչպես իրենք են բնութագրում մանդատակողության դեմ, սակայն նիստին չեն մասնակցել նաև այդ 4 ավականու անդամները, ու ավականին սկսել է նիստեր գումարել, առաջին 3 նիստը գումարել է և քվորում չի ապահովել, այնուհետև ազգային ժողովը ընդունել է օրենք, որտեղ որում փոխել է այդ քվորումը։ Եվ ստացվել է այնպես, որ նիստին, եթե մասնակցեն որոշումներ ընդունելու լիազորությամբ օշտված քանակով ավականու անդամներ, ապա կարող են կայացնել որոշումներ։ Եվ դրանցից այդպես շարունակում են իրականացնել, և նիստին կարող են մասնակցել 15 հոգի, այն դեպքում, երբ 33 հոգուց է բաղկացած Վանաձորի ավականին, և կեսից պակասի դեպքում ստացվում է, որ կարող են գումարել նիստեր և ընդունել որոշումներ։ Ազգային ժողովի պատգամավորների 1/5-րդը, որոնց ներկայացուցիչը ես է և Էդմոն Մարուկյանը, վիճարկեցինք այդ դրույթների սահմանադրականությունը, որ թույլ է տալիս քվորում համարել ուղղակի որոշումներ ընդունելու քանակով թեկնածուների ավականու անդամների մասնակցությունը։ Նաև մենք վիճարկում ենք այն հանգամանքը, որ կառավարությունը կարող է կամայականորեն հայեցողաբար չլուծարել այդ պարագայում, չլուծարել ավականին։ Սահմանադրական դատանը բացահայտեց այդ դրույթների սահմանադրականությունը և նաև հակասահմանադրական ճանաչեց այդ դրույթը և հետաձգեց դրա ուժի մեջ մտնելու ժամկետը։ Պարոն Զայնալյան, այս դեպքում ինչ քայլեր են հայտարարելու, այսինքն սահմանադրական դատարանի նման որոշումից հետո ինչ է սպասվում Վանաձորում և վերջում ինչ քայլեր են սպասվում։ Այն որոշումները, որոնք ընդունվել են ավականու անդամների կեսից պակասի մասնակցությամբ, դրանք հակասում են սահմանադրությանը, որտեղ սահմանադրականը ներկայացուցչական ժողովրդավարության համար պարտադիր է, որ կեսը մասնակցություն ունենա։ Ըստ էության դրանք ոչ իրավաչափ են, սակայն այն իրավիճակը, որ ստեղծվել է, հակասահմանադրական իրավիճակը, համեմատած այն իրավիճակի հետ, որ կարող է առաջանալ միանգամից անվավեր դառնալուց հետո, ավելի բարվոք վիճակ է, չակերտավոր ասած, այսինքն իրավական անվտանգության սկզբունքը պահպանելու համար սահմանադրական դատարանը դրա ուժի մեջ մտնելու ժամկետը երկարացրել է, հետաձգել է մինչև մարտի 31-ը։ Սակայն, քանի որ սահմանադրությունը ունի բարձրագույն իրավաբանական ուժ և դրա նորմերը գործում են անմիջականորեն և քաղաքական ուժերը պարտավոր են օր առաջ վերականգնել սահմանադրականությունը, պիտի քաղաքական լուծումներ գտնեն։ Սա իմ համոզմունքն է։ Մինչև իրավական պարտադիր պահանջի վրա հասնելը, պետք է քաղաքական լուծումներ գտնեն։ Ստացվում է, որ Վանաձորի հանրապետական քաղաքապետը հանցագործություն է իրականացրել։ Այս տեսակետից կա նրա նկատմամբ որևէ քրեական պատասխանատվության կանչելու տար կամ տեսնում եք նման հնարավորություն։
Վանաձորի քաղաքապետ ինքնել հայտարարում է, որ ինքը օրենքի տարը չի խախտել, առաջնորդվել օրենքով։ Այստեղ առավելապես քաղաքական պատասխանատվության հարցը, եւ պետական պաշտոնատար անձանց գիտակցության մեջ պետք է սերմանվի, ներդրվի, բարձացվի այդ գիտակցումը, որ սահմանադրություն ունի բարձագույն իրավաբանական ուժ եւ չպետք է թաքնվել, արդարացնել սեփական գործողությունները օրենքի տարին հետևելով։ Պետք է մշտապես հետևել սահմանադրության տարին։ Իհարկե կարող են ասել, որ մեր գնահատմամբ դա հակասահմանադրական չէր եւ այլն, ուստի այստեղ ավելի ճիշտ է, որ անձին կրեն քաղաքական պատասխանատվությունը, անձին դրսևորեն քաղաքական կամք, դրսևորեն հարգանք իրավունքի նկատմամբ, հարգանք սահմանադրության նկատմամբ։ Եվ կարծում եմ, տվյալ պարագայում ամենա իդեալական տարբերակը կլներ, եթե քաղաքապետը հրաժարական ներկայացներ։ Այսպես մի հարց նաև, ինչ է սպասում Վանաձորում, նոր ընտրություններ պետք է լինեն, այսինքն եթե անվավերը համարվում ամեն ինչ տեղի ունեցել, այսքան ամիսների ընթացքում։ Ֆորմալ առումով մարտի 31-ից հետո պարտավոր կլինի կառավարությունը իրացնել իր լիազորությունը եւ ցրել Վանաձորի հավաքանին եւ նշանակել նոր ընտրություններ ֆորմալ առումով։ Իսկ ոչ ֆորմալ առումով օր առաջ պիտի քաղաքական ուժերը, թե քաղաքական մեծամասնությունը, թե բոլոր քաղաքական ուժերը ձեռնամուխ լինեն այս խնդիրը լուծելու, կարծում եմ։ Ինչպես արդեն ասի, իրավական առումով այս ամենը վրա կհասնի մարտի 31-ին։ Բարի, ես վերջին հարց կուզենամ ասել։ Սա կարծես թե նախադեպան որոշումն է, այո, սա հնարավոր դատարան, թե նման դիալոգը էլի են ունեցել, եւ ինչ հետեւանքներ կարող են ունենալ հետագայում, այսինքն ընդդությունների վրա, մոդիֆիկացիան կարող է ազդել հետագայում։ Մեթոդական սխալ կա եւ ես ուզում եմ, որպեսզի բոլորը գիտակցեն, որ սահմանադրական դատանի որոշումը ավելի բարձր է, քան օրենքը։ Ոչ թե այն նախադեպային է, այլ այն ավելի բարձր է, քան օրենքը, եւ նույնիսկ ազգային ժողովի մեծամասնությունը իրավասու չէ վերազանցել, շրջանցել, չեզոքացնել սահմանադրական դատանի որոշումը։ Դա շատ ավելին է, քան նախադեպը։ Եվ բոլորը պարտավոր են առաջնորդվել սահմանադրական դատանի որոշմամբ։ Այստեղ կարևորագույն իրավական դիրքորոշումներից մեկն այն է, որ ներկայացական ժողովրդավարության համար նվազագույն շեմը դա կեսի մասնակցությունն է որոշումների կայացման, այսինքն կեսի մասնակցությունը գրանցվել է, որպեսզի նիստը դառնա իրավազոր եւ դրանից հետո միայն կարողանան իրավասություն ունենալ որոշումներ կայացնելու։ Սա չափազանց կարևոր է եւ սա վերաբերում է բոլոր ներկայացական մարմիններին։ Սա տարածվում է ներկայացական ժողովրդավարության բոլոր դրսևորումների վրա։